Բարև ձեզ, ես Գևորգն եմ, Ազատազէն ռՀԿ-ից մեկը։ Ուրեմն շեշտեմ, որ նախկին զինվորական եմ, մեծ պատիվ եմ ունեցել ծառայել խաղապահ բրիգադում։ Ուրեմն բավականին հետաքրքիր ծառայության ընթացք եմ ունեցել, եւ այդ ընթացքի մասին կասեմ, որ աշխարհագրությունը բավականին մեծ է, հա, երկրագնդի վրա։ Վերապատրաստվել եմ տարբեր բանակներում, թե որպես զինվորական եւ թե որպես զինվորական գործի հրահանգիչ։ Այսօր կներկայացնեմ ձեզ իմ զինանոցից, ուրեմն հետարքիր մի զենք, ČZ-455 ստենլես 22 էլեր կալիբրի մեջ։ Նախ եւ առաջ խոսեմ, հա, 22 էլեր, որպեսզի հասկանանք ինչի մասին է խոսքը, 22 էլեր փամփուշտը։ Ուրեմն եթե բացենք էլեր հապավումը, դա մեզ ասում է, որ long rifle, ուրեմն նմանատիպ համպուշտի մասին է խոսքը, ուրեմն տրամաչափը 5.6, երկարությունը 15.6 մմ, բավականին հետարքիր ու լավ համպուշտ, ուրեմն long rifle, հա, կոչվում է երկար հրացանի համար նախատեսված։ Ինչի է դա շեշտվում, որովհետև մենք ունենք նաև մյուս տարբերակը, ատրճանակային տարբերակը, որի որ չափերը, որպեսի պատկերացնեք, մեկ վայրկյան չափերը պատկերացնելու համար, այսինքն իրար կողք պահեմ, հա, սա ուրեմն 22 էլերնա, որը որ երկար նախատեսված հրացանի համար, եւ կարճը ատրճանակայինը։ Տարբերությունները սրանք են։ Փամփուշը ստեղծվել է 1887 թվականին JSTV Armen Tools Company ընկերության կողմից, որն էլ միջալյոց համաշխարհային ռեկորդագիր է փամփուշների արտադրության եւ շահագործման քանակի առումով։ Ուն բավականին հետաքրքիր փամփուշտ է, կարելի է կիրառել տարբեր նպատակներով, բայց այս պահին եկեք հետ գանք զենքին։ Փամփուշտի մասին ինձ թվում է ինֆորմացիան շատ է, որը կարելի է ինքնուրույն գտնել։ Ուրեմն զենքը ČZ-455 ստենլես 22 էլեր կալիբրի մեջ պատրաստված է չեխական ČSKA զբրոյվկա գործարանի կողմից։ Ուրեմն ստենլես, ինչ է նշանակում ստենլես տերմինը, մեր մոտ փողը պատրաստված է, փողը եւ փողատուփը, հա, պատրաստված է ամբողջովին չժանգոտող փողպատից, եւ բավականին արդյունավետություն ունի։ Տվյալ տեսակի մեջ 455, հա, տեսակի մեջ ČZ ընկերությունը արտադրել է բավականին մեծ տեսականի։ Կոնկրետ մեր հաղորդումներից մեկում երևի նկատել եք, մեր շատ սիրելի ընկեր Զաքարը ունի նույն զենքից պարզապես ուրիշ կալիբրի մեջ, հա, իրականում եթե դնում ենք զենքերը իրար կողք, բավականին նման են իրար, ինչ որ չնչին դետալների միջոցով կարելի է հասկանալ, որ տարբեր տրամաչափի կրակող զենքեր են։ Ուրեմն զենքի դիմացի հատվածում մենք ունենք հետարքիր փողի վրա, հա, բարուրակներ, որը որ բաժանում է ձևա, ուրեմն կես դյույմը 20 քայլով չափի բարուրակա ռեզբա ասվածը, հա, եւ իրա վրա կարող ենք արդեն հարմարացնել տարբեր տեսակի խլացուցիչներ, կոմպենսատորներ եւ այլն։ Այս դեպքում գործանային տարբերակը բավականին պարզ մի հատ դետալ է, որը իրանից այտենց յուրատուկ ինչ որ դերակատարում չունի, իմ կարծիքով պարզապես պատրաստված է այս փողի դիմացի կտրվածքը պաշտպանելու համար, որովհետև նմանատիպ զենքերի համար դա շատ կարևոր է։ Ուրեմն խոսամ սենց հետարքիր մի հատ սարքի մասին, որը որ առաջի հայացքից նմանեստում է խլացուցիչի, այն բավականին պարզ ինչ որ այժմ տարբերակ է։ Գիտեմ, հիմա շատերը տասելու եք այս զենքի այս կալիբրի մեջ գլուշից էլ ինչ է անում, իրականում ասեմ ձեզ, որ այս սարքը շատ հեռու է, հա, խլացուցիչ կամ գլուշից էլ կոչվելուց։ Իրա նպատակը այդքան ձայնը խլացնելու համար չի, ինչքան բոցավառումը ծածկելու, կամ ասենք ինչ շատ զարմացրեց, օրինակ, երբ որ սա տեղադրելուց հետո կրակելուց 100 մետրի վրա, սովորական առանց սրա եւ սրանով կրակելուց հետո փամփուշտի թռիչքը փոխեց բավականին լավ արդյունքով, մոտ 50 սանտիմետր բարձրացրեց վերև, այսինքն գազի ճնշումը գնդակի վրա ավելի հետաքրքիր է ազդում, այսինքն մեծացնում է մեր հեռավորությունը։ Ինչպես նաև
այս սարքը կիրառելուց հասկացա, որ մեր խմբային տարբերությունը ավելի լավ արդյունքա ցույց տալի, քան թե իր գործանային տարբերակով։ Զենքը ունի նաև 5 հատանոց պահեստատուփ, պլաստիկից պատրաստված հետարքիր պահեստատուփը, պարունակում է իր մեջ 5 փամփուշտ։ Գործանային տարբերակը շուկայի մարկային բնականաբար նույն պահեստատուփի 10 հատանոցը եւ 15 հատանոցը, բայց հավատացեք, որ 5 հատով բավականին իր գործը կատարում է, այնպես ինչ որ յուրահատուկ իմ համար օրինակ կարիքը չի եղել այդ հավելյալ երկար պահեստատուփերը գնելու։ Ուրեմն փակաղակը, հիմա ձեզ կներկայացնեմ փակաղակը, որը որ պտուտակաձև է կամ մեզ հայտնի տերմինով, հա, բալտավոյ զատվոր ասվածն է, որ լիցքավորվում կամ լիցքաթափվում է հետևյալ կերպ. Պատրաստված է լիցքի ժանգոտող բողբատից եւ իրա վրա ունի հետարքիր, մի վարկան հանեմ, ասես ցույց տամ, ունի հետարքիր է սև ծածկույթը, որը որ կոչվում է armcore, որը պաշտպանում է այս ընդհանուր փակակային այս խումբը, որ կա, պաշտպանում է կորոզիայից։ Շատ հետարքիր բան է։ Ահա։ Ուրեմն զենքը լիցքավորելուց հետո միայն մի տարբերակում է, որ այսպես լիցքավորելուց հետո է, որ իր ապահովիչը աշխատում է, մնացած բոլոր դեպքերում սովորաբար խորը չի տրվում ձկանը սխմել, բայց հիմա սխմեմ, որ պատկերացնեք, հա, կրակելուց հետո փակակը չի փակվում, այսինքն եթե մեր փակակը չի փակվում, սա այլ մի հատ նշան է, որ զենքը լիցքավորված չի, այսինքն ձկանը այն մեխանիզմը չի աշխատելու։ Ուրեմն եթե նկատել եք, զենքի փողի վրա նշանառման համակարգ չկա, լրիվ դատարկ փող է, այսինքն տվյալ զենքը նախատեսված է զուտ օպտիկական նշանոցների միջոցով գիրառելու համար, սպեկտրը բավականին մեծ է, այսինքն շատ հեշտ է ընտրել օպտիկական նշանոցը, այս դեպքում մենք ունենք Discovery VTR 4x16 տարբերակը, շատ գումար չեմ ծախսել օպտիկական նշանոցի վրա, որտեղ այս դրամաչափի մեջ ինձ թվում էր դրա իմաստը չկա։ Ուրեմն նշանառման համակարգի համար, հա, մեր տեղը, որը որ հատկացված է, այն մեր հայտնի լաստիչքին խոստ ասվածնա 11 մմ-անոց, այսինքն տվյալ զենքի համար օպտիկական նշանոց ընտրելուց պետք է ուշադիր լինենք այդ չափսերին։ Զենքի փողը, այսպես ասած, կախված տարբերակն է, այսինքն ինքը զենքի իրանի հետ ընդհանրապես կապ չունի, չնայած որ ասեմ, այդ կախվածությունը գալիս է մոտավոր միջև այս հատվածը, հիմա կարելի է օրինակ փորձել, հա, ես նա թուղթը դուր վերցնեմ, այսպես մի հետ արքիր բան անենք, երբ որ իրան թուղթը բերում ենք, ինքը ամբողջապես չի գնում միջև վերց, մոտավոր այստեղից արդեն սկսում է ավելի ցիկ գնալ։ Ինձ թվում է հնարավոր կլինի իրանի վրա ներսից, հա, ինչ որ խարտել, ինչ որ փոփոխություններ անել, որպես միջև էս փողատուփ մենք կարողանանք փողը ամբողջովին անկախ լինի իրանից։ Ուրեմն տվյալ զենքով, տվյալ տրամաչափով կարելի է աշխատել հանգիստ թիրախների վրա, հա, միջև 300 մետր, չնայած որ ստեղ մեր հրաձգանում փորձել եմ 400-500 աշխատել եմ, բայց դե այն արդյունքը չի, հա, 300-ը այն որ հանգիստ կարանք աշխատենք թիրախների վրա։ Որսի ժամանակ, արդեն ժողովուրդ ջան, որսի ժամանակ շատ կարևոր է հասկանալ տվյալ տրամաչափով աշխատելուց հեռավորությունը, կենթանու չափսը եւ քաշը, դրանից է կախված արդեն ինչ հեռավորության վրա աշխատենք։ Որսի մասին հիմա շատ չեմ խոսա, հավատացեք, ինտերնետում շատ հեշտ կարելի է գտնել տարբեր կենթանների վրա ինչ քաշի եւ այլն ոնց կարելի է աշխատել կամ արժի աշխատել թե ոչ, միայն մի խորդ կտամ, որսին վերաբերվել շատ նուրբ, քանի որ Հայաստանի բնությունը այդքան էլ հարուստ չի, դրա համար պետք չի զբաղվել կենթանների անիմաստ ոչնչացմամբ, հա։ Ուրեմն հիմնականում ես օգտագործում եմ այս դրամաչափի մեջ ախոտնիկ 370 էքսպանսիվ, 370 սպորտ, սելեր բելոտ, կլաբ 40 գրեն, LA սպորտ, ախոտնիկ 410 էքսպանսիվ, մի քանի տեսակ օգտագործել եմ, բայց հիմնական ընտրությունս կանգնել է LA սպորտի, ախոտնիկ 410 էքսպանսիվի եւ սելեր բելոտի վրա։
երևի թե նախասիրության հարց է։ Այդքանը։ Այսօր հիմնականում կրակելուց օգտագործելու եմ հենց սելեր բելոտի կլապ տեսակը, 40 գրեն փամփուշտը։ Իրանը, զենքի իրանը պատրաստված է պլաստիկից, ուժեղացված պլաստիկից, կամ ինչպես սիրում են միջազգային կամ ռուսերեն տարբերակով ասել, արմիրվնի պլաստիկ, որը որ պատված է հետարքիր soft touch ծածկույթով, բավականին հետարքիր զգա, երբ որ զգում ես զենքը, հա, ինչ որ տես ռեզինային հատկություն ունի, իրավիճա գույնը, հա, հետարքիր կանաչ գետիկներով, բավականին հետարքիր տեսքա հաղորդում զենքին։ Բնականաբար օգտագործել եմ էլի շատ էժան, շատ մեծ գումար չեմ ծախսել անհայտ ծակման հենակների վրա։ Զենքը շատ թեթև է, ուրեմն առանց օպտիկական նշանոցի, առանց ոդքերի, առանց այս սարքի իր գործանային այս տարբերակով ընդհանուր զենքի քաշը կազմում է 2.6 կիլոգրամ, բավականին թեթև է, ձեռքերի մեջ ոնց որ բմբուլ լինի։ Շատ հարմար է կիրառել, ես այս զենքը շատ եմ սիրում, հատկապես որ տղաս այս զենքը շատ սիրում, բոլոր պարապմունքները անում ենք միասին։ Ուրեմն ինչ խորհուրդ կտամ, ինչ կասեմ այս դրամաչափի մասին կամ նմանատիպ զենքերի մասին, բավականին արդյունավետ են, հատկապես եթե մենք ուզում ենք երեխային, հա, չափած երեխային կամ թեկուս ավելի փոքր ուղակի զենքի մասին տեղեկություն տալ կամ սովորացնել, ինչպես նաև մեծահասակներին, հա, ուրեմն քանի որ դրամաչափը բավականին զգայուն է եւ չնչին սխալները ցույց է տալի հրաձգի, թե շնչառության առումով, թե ձկանը սեղմելու առումով, խորդ կտամ նմանատիպ զենքերով սկսել մարզվելը, եթե սիրարենք, հա, այս պտուտակաձև փակաղակի կամ բոլտավի զենքերի հետ աշխատելու, ուրեմն սա շատ իդեալական տարբերակա կրակել սովորելու համար։ Այս պահին այսքանը, ուրեմն կգնանք հիմա կրակելու մեր հաղորդման ընթացքում ավանդույթ դարձած արդեն խմբային տարբերակը, քանի որ 22 էլերա չեմ ուզում շատ մեծ հեռավորությունների վրա աշխատեմ, մեծ ասելով կաշխատենք 50 մետրի վրա խմբային, դրանից հետո արդեն կփորձենք մի հատ հետարքիր աշխատանք նմանատիպ զենքերի համար պատրաստված թիրախային իրավիճակի, քիչ ավելի ուշ ավելի մանրամասը ցույց կտամ։ Բայց միջև գնալը շատ կուզեմ, որ միանաք մեր խմբին, միանաք Patreon-ին, Patreon-ի միջոցով օգտակար լինեք, որպեսզի ավելի հետարքիր, ավելի լավ որակով ու շատ լավ հոլովակներ նկարենք ձեր համար տարբեր զենքերով։ Իսկան գնացինք։ Ուրեմն հարգելիներս, եկանք վերջապես կրակելու ամենահետարքիր մասին։ Ոնց հիշում ենք, կրակում ենք ČZ-455 stainless 22 էլեր, այս պահին կիրառելու եմ սելեր բելոտ 40 գրեն, դուք հին ուշադրություն մի դարձրեք, դու փուրիշա, ուրեմն այսենց լիսկավորում ենք 5 փամփուշտը, բայց եկ կրակենք 3-ը, էլի, թե 3-ը, արի 3-ը լիսկավորեմ, անդրան ջան, այսենց, մեկ վարկյան, դրանից հետո մի հատ հետարքիր բան կաշխատենք։ Սովորաբար օպտիկական նշաններից խորհուրդ չի տրվում ակնոցներով կրակել, դրա համար ես ակնոցները կհանեմ։ Այսինքն ուրեմն կրակել եմ 50 մետր թիրախի վրա, փորձենք հավաքենք խումբ, հա, գնացի առաջ։ Մենք նայենք, ուրեմն առաջին հերթին համոզվում ենք անվտանգության մասին, շատ դեպքերում նույնիսկ ես այսենց եմ անում, սենց ավելի ապահով է, գնանք առաջ։
Ուրեմն եթե ուշադրություն եք դարձրել, միջև տեղ հասնենք, հա? Այս հաքի շատ հետարքի շատ հարմար շորերը մեր զինվիր հետարքիր բրենդից, հա? Բրենդը ասենք, հա, արդեն, որովհետև անդրանից բաղականին հայտնի է դարել, ուրեմն ասեմ, որ շատ հարմար է։ Ես մի քիչ էս զինվորական շորերի հանդեպ բծախնդիր եմ, որովհետև շատ կարևոր է հարմար շորեր ունենալը, հարմար համազգեստ ունենալը, շնչում հա, պատկերացրեք այս արևին, եթե զգացել եք, ես ինձ շատ եմ սիրում, սիրում եմ արևից պաշտպանված լինել, ավելորդ անհարմարությունից խուսափելու համար, կթվա հիմա ասենց երկար թևերով շոգ հա երևի քրտնել եմ, բայց հավատացեք, որ կտորը շատ լավն է, շնչող հա, ես ոչ մի անհարմար վիճակի մեջ չեմ, շատ հարմար է ամեն ինչը, շատ հաճելի կտորը մաշկի հետ շփվելուց, որովհետև դա էլ կարևոր է, ավելորդ են դիսկոմֆորտ չի ստեղծում։ Ինձ որ նույնը կասեմ շալվարի մասին, նորույթ է, ես վերցել եմ ու չեմ փոշմանել, Անդրան ջան, այսպես լիքը լայքեր զինվիրին, ուրեմն նայենք ինչ ենք ստեղ արել։ Ճիշտ ասած ասեմ, որ մի քիչ արդեն ինձանից էր, շուտվանից էս զենքով չէի կրակել, հիմնականում շեշտը դրել էի մեծ տրամաչափերի վրա, բավականին երկար, մոտ մի 5-6 ամիս չէի կրակել, ձեռքս մի քիչ հետ է սովորել, բայց դե կապ չունի, դա արդարացում չի։ Ուրեմն մենք ունենք 2.5 սանտիմ, հա, ըստեղից միջև ստեղ, հաշվի առնենք, որ օպտիկան էլ մի քիչ խախտված է, ես նշան էի բռնում, մի քիչ աջ ու վերևա փախել, բայց դե կարևորը մեզ այս պահին խմբականակն է, հա, ինչքան է իրար մոտ, եթե նայենք մոայով, տեղավորվել է 1 մոայի մեջ, բավականի լավ արդյունք է, ճիշտ է, սրանից ավելի լավ արդյունք է լինում, կես մոայի մեջ կարելի է հանգիստ տեղավորել, ստեղակի մի քիչ իմ ըմուծ զրասմա քիչ աշխատանքի ուշուշ կրակելու արդյունքն է այստեղ ցույց տալի, նենց որ ինչքան կարակ շատ մարզվեք, զենքը մի թողեք չերկիզվող պարանում ուղակի տենց մնա, պետք է անդդ մարզվել, գնանք առաջ, փորձենք հիմա մյուս թիրախները կտեղադրեմ, հետարքիր մի հատ թիրախը պատրաստված մի լավ ընկերոջ կողմից, սովորաբար միջազգային պրակտիկայում ընդունված է, հա, 7-ը թիրախ է սովորաբար, ես կկրակեմ 5-ի վրա, քանի որ մեր օպտիկան այդքան էլ լավ վիճակում չի, փորձենք տենանք ինչ հետարքիր աշխատանքը։ Ուրեմն ինչ է իրանից ներկայացնում 22-ելերտ տրամաչափի համար նախատեսած, այդ զենքի համար, զենքերի համար նախատեսած թիրախային իրավիճակը բավականին տարածված, նույնիսկ որոշ երկրներում կան մրցումներ, հա, 50 մետր, 150 մետր կամ ավելի իրան զենքերով մարդիկ փորձում են, ժամանակով խոցում են, ուրեմն այս դեպքում, հա, ես մի քիչ հարմարացրել եմ մեր իրավիճակին, 7 սանտիմետր, 6, 5, 4, 3, 2 և 1, ուստեն ունենք բավականին լավ զենքերով աշխատողներ և ստացվում է այս բոլորի վրա շատ լավ կրակել, այս պահի դրության բնականաբար ես կփորձեմ առաջի 4-ի վրա, որովհետև շեշտեցի օպտիկան մի քիչ խախտվել է, ժամանակը չեղավ օպտիկան ուղղելու, փորձենք այդ տարբերակով, այսպես ասած նավ վինս կրակելով, բավականին հետարքիր թիրախը կարելի է իր վրա մարզվել ու շատ լավ արդյունքների հասնել, գնանք այս էլ փորձենք կրակենք, իսկ հավորում ենք, այս զենքով կրակելը չեք պատկերացնում, ինչ մի հատ յուրահատուկ հաճույքը, թեթև, հանգիստ, բայց միև ժամանակ ասեմ, որ չնչին շարժումը, չնչին մեր թույլ տված թերությունը մի անգամից ցույց է տալի, համար ես այս զենքը շատ եմ սիրում, թեկուզ հենց իմ սեփական սխալները ուղղելու համար, ճակ, գնացինք, եվս մեկ փամփուշտ,
Բավականին հետարքիր էր, շատ լավն է, մենց որ գրակեք, ուրախացեք, այսքանը, բաջողություն։